Ներքին էներգիա։ Ներքին էներգիան մարմնի բոլոր մասնիկների, ատոմների և մոլեկուլների անկանոն շարժման կինետիկ էներգիայի և նրանց փոխազդեցության պոտենցիալ էներգիայի գումարն է։ Յուրաքանչյուր մարմին ունի ներքին էներգիա, քանի որ նրա մասնիկները մշտապես շարժվում են և փոխազդում են միմյանց հետ։ Ներքին էներգիան կախված է մարմնի ջերմաստիճանից, զանգվածից և նյութի տեսակից։ Երբ մարմնի ջերմաստիճանը բարձրանում է, մասնիկների շարժման արագությունը մեծանում է և ներքին էներգիան աճում է, իսկ ջերմաստիճանի նվազման դեպքում ներքին էներգիան փոքրանում է։ Ներքին էներգիան կարող է փոխվել երկու եղանակով՝ ջերմափոխանակության և աշխատանքի կատարման միջոցով։ Ջերմափոխանակության ժամանակ էներգիան փոխանցվում է ավելի տաք մարմնից ավելի սառը մարմին, իսկ աշխատանքի կատարման ժամանակ ներքին էներգիան փոխվում է մարմնի վրա կամ մարմնի կողմից կատարած աշխատանքի հետևանքով։ Ներքին էներգիան կարևոր դեր ունի բնության բազմաթիվ երևույթներում և տեխնիկական սարքերում, օրինակ՝ շարժիչների, ջեռուցման համակարգերի և տարբեր արտադրական գործընթացների աշխատանքում։